Կա կարծրատիպ, որ գիտությունը և հավատքը զուգահեռ չեն կարող գնել, սակայն բժշկության պարագայում միանշանակ, եթե դա զուգահեռ չլինի, լավ արդյունք կամ կատարյալ արդյունք մենք չենք կարող ունենալ։ 2018 թվականին մայր տաճարում մասնակցեցի ոտնլվայի արարողությանը, որը ինձ կրկին անգամ ապացուցեց, որ այդ խոնարհությունն է, մարդասիրությունն է, որ ընկած է մեր մասնագիտության հիմքում։ Սա իմ համար խոսուն օրինակ էր, թե ինչպես Տերը խոնարհաբար ծառայեց մեզ, և մենք առօրյա կյանքում պետք է նմանատիպ մոտենանք այն մարդկանց, այն հիվանդներին, որոնք ունեն մեր կարիքը։